Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Կապանում արդեն 3 տարի գործող երազանքի հետքերով կրթական հասարակական կազմակերպության անդամները հանդես եկան բարեգործական հերթական նախաձեռնությամբ։ Հագուստով ու գրենական պիտույքներով 75 ծանրոց հասցվեց գյուղական բնակավայրերի սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների, մանրամասները տեսանյութում։ Հագուստով, պայուսակով ու գրենական պիտույքներով 75 ծանրոց 2 օրվա ընթացքում կգտնի իր հասցեատիրոջը։ Նախաձեռնությունը երազանքի հետքերով կրթական հասարակական կազմակերպությանն է, որն արդեն մի քանի անգամ հանդես է եկել բարեգործական նախաձեռնությամբ։ Օգնիր սովորել ծրագրի շրջանակում բարերարների նվիրատվության շնորհիվ ճակատեն, Շիկահող, Գեղանուշ, Սյունիք և այլ բնակավայրերի սոցիալապես անապահով երեխաները դարձան նախաձեռնության շահառուներ։ Շահառուներին ընտրել ենք ծառայողության աստիճան որոշելով, այսինքն մենք հիմնականում աշխատում ենք այնպես, որպեսզի ճշտումները լինեն թափանցիկ ու ճշտումները լինեն ճշգրիտ։ Առաջին կանգառները դարձան ճակատենը և Շիկահողը։ Գեղեցկատեմ Սվետլանան համեստորեն բացում է փաթեթը, ընթացքում պատմելով իր երազանքի մասին։ Տատիկի հետքերով կգնա և բժշկուհի կդառնա, այնուհետև խոստովանում է. Չնայած մայրիկս զգեստներ գնել էր, բայց ես սրանք էլ կհագնեմ և կգնամ դպրոց։ Շիկահողցի տիկին Ալինայի խոսքով չնայած աշխատում են, բայց օգնության կարիք միշտ էլ կա, իսկ ֆինանսական միջոցները հաճախ չեն հերիքում հագուստ գնելու համար։ Տանը քնած թորնիկին անակնկալը դուր կգա։ Կոշմներն եմ նայել, երևի ինքն ծուծում ու ճուրա կլնի, հա։ Մնացնել դամ իր անակնկալ կլնի ախնանալուց հետո։ Այս պահին ասի գյուղի երեխաներին մեծ օգնություն է, թեկուզ փոքրիկ, բայց մեծ նվերը։ Մի քիչ կթեթևացնի գյուղի երեխեքի աշխարհը, քանի որ ասի գյուղում ֆինանսական խնդիրներ շատ կան։ Ձևի կօգնեմ ես, քիչ թեթևացնեմ տան հոգսերը։ Ընդամենը մի քանի օր առաջ կամավորությանը միացած Աննան էլ ասում է, որ բարեգործությունը նախև առաջ մարդու հոգեկան հանգստության համար է։ Շատ ուրախացա, երբ Facebook-ով կարդացի, որ նման նախաձեռնություն կա, որ կարող են մեր երեխաները ու առհասարակ իրենց ծնողները այդ փոքր բանով ուրախանան։ Հա, նպատակը դա էր, որ ժպիտ պարգևենք մեր երեխաներին։ Ռուսաստանի Դաշնության Տվերի Ժուկովի անվան օդատիեզերական ակադեմիայում ուսանող Գագիկը, ով երկրորդ կուրսից է սկսել նման նախաձեռնությամբ հանդես գալ, նշում է, որ կազմակերպության գլխավոր նպատակներից է նկարել ֆիլմ կապանցի նշանավոր արվեստագետ Հրանտ Էլչյանի մասին։ Մեր մշակութային կյանքը 6 ամիս է կանգնած և ես ցանկանում եմ վերակենդանացնել ու նպատակը այստեղ նախադեպը չունեցող ինչ-որ ծրագիր կազմակերպել, որը որ առաջընթաց կգրանցի և Կապանի մշակույթի և նաև Սյունիքի մշակույթի համար։ Վավերագրական ֆիլմի նկարահանման համար համագործակցում են Հրազդանում գործող Հայի Բրունցք հասարակական կազմակերպության հետ։ Հովանավորության համար երիտասարդ Գագիկը պատրաստվում է դիմել տարբեր ընկերությունների, անհատների, որոնք բացի ֆինանսական օժանդակությունից կարող են օգնել նաև այլ հարցերում։ Մոտ 1 միլիոն դրամ արժողությամբ մի կաթի լույս ֆիլմը կազմակերպիչների խոսքով հիանալի հնարավորություն կլինի ներկայացնելու մեր արվեստագետներին։ Մասնակցությունների պաշտպանությանը երեխորուղը գիշերը հեսապահում է ընկերը ճանապարհներ տրում է։ Առաջիկայում կազմակերպությունը պատրաստվում է Մարսկենտրոնում բացել Մարկ Մեդիա կրթական կենտրոնի մասնաճյուղ, ինչը երիտասարդներին հնարավորություն կընձեռի հմտանալ պահանջված որոշ ոլորտներում։ Հայաստանում օգոստոսի 7-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 166 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 452-ով։ Ընդհանուր առմամբ արձանագրվել է մահվան 777 դեպք, վերջին 24 ժամում մահացել է 5 մարդ։ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Հայաստանյան մյուս լուրերը տեսաշարով։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության և Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազության համագործակցության արդյունքում և Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության օժանդակությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ աշխատակիցների խումբը օգոստոսի 6-ին Հայաստան է տեղափոխել իրավասում արմինների կողմից հետախուզվող Լևոն Հրաչյայի Սարգսյանին։ Զվարթնոց միջազգային օդանավակայանի ավիացիոն անվտանգության աշխատակիցները այսուհետև շրջիկ ծառայության ընթացքում ժամանակակից խելացի սաղավարտներով հեռահար ձևով կջերմաչափեն ուղևորներին։
Նախագահ Արմեն Սարգսյանը Բեյրութի նավահանգստում տեղի ունեցած հուժկու պայթյունի հետևանքով ստեղծված իրավիճակը եւ Լիբանանահայ համայնքի հետ կապված խնդիրները քննարկել է Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերջ Սեդրակյանի հետ հեռախոսազրույցի ընթացքում։ Արցախում վերջին 24 ժամում COVID-19-ի նոր դեպքեր չեն գրանցվել, առողջացել է 12 քաղաքացի։ Բեյրութում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհված հայերի թիվը հասել է 13-ի, արտգործնախարարություն։ Համավարակը եւ պայթյունը կատալիզատորի դեր ունեցան Լիբանանից հայերի հայրենադարձության գործում, Զարե Սինանյան։ Մեկ օրվա ընթացքում Հայաստան հիմնադրամը ավելի քան 40,000 դոլար է հավաքել Լիբանանին օգնելու համար։ Լիդիանը Ջերմուկի համայնքապետին մեղադրում է ապօրինություն իրականացնելու համար։ Ռոբերտ Նազարյանին մեղադրանք առաջադրվեց նրա անկալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմո Մարուկյանը Ռուսաստանի Դաշնությունից հատուկ ուղեկցումով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերադարձը ցամաքային սահմանով կազմակերպելու առաջարկությամբ դիմել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Միջազգային լուրեր Բելարուսի նախագահական ընտրությունների շեմին Ալեքսանդր Լուկաշենկոն հայտնել է Միացյալ Նահանգների քաղաքացիների ձերբակալելու մասին, բայց չի հստակեցրել, թե երբ են տեղի ունեցել ձերբակալությունները եւ ովքեր են նրանք։ Որոշ մարդիկ են ձերբակալվել, նրանք ունեն ամերիկյան անձնագրեր, ամուսնացած են ամերիկացիների հետ, աշխատում են պետքարտուղարությունում, ասել է Լուկաշենկոն։ Մինսկում ԱՄՆ դեսպանությունը առայժմ որևէ մեկնաբանություն չի տվել։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Բեյրութում տեղի ունեցած պայթյունի հետաքննության ընթացքում 16 հոգի ձերբակալվել է։ Հունաստանը պատրաստ է բանակցել Թուրքիայի հետ ծովային սահմանների հստակեցման շուրջ։ Համավարակը կարող է ահաբեկչության և բռնի ծայրահեղականության տարածման կատալիզատոր դառնալ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի մամուլի ծառայությունն աղավաղել է Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչի խոսքը կապված հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած վերջին միջադեպի հետ։ Թուրքական լիրան տարեսկզբից ի վեր դոլարի նկատմամբ արժե զրկվել է ավելի քան 22%-ով, գրանցելով պատմական ռեկորդ։ Մարզական լուրեր Ռոման 0-2 հաշվով պարտություն կրեց Սևիլիայից եւ դուրս մնաց Եվրոլիգայի գավաթի խաղարկությունից։ Հայտնի են 4-րդ եզրափակիչի զույգերը՝ Ինտեր Բայեր, Մանչեսթեր Յունայթեդ Կոպենհագեն, Շախտյոր Բազել, Վուլվերհեմպտոն Սևիլիա։ Խաղերը տեղի կունենան Գերմանիայում օգոստոսի 10-ին և 11-ին, թիմերը կանցկացնեն մեկական խաղ։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ֆուտբոլի Չեմպիոնների լիգան երկարատև դաթարից հետո վերսկսվում է օգոստոսի 7-ին տեղի կունենան Մանչեսթեր Սիթի, Ռեալ եւ Յուվենտուս Լիոն հանդիպումները։ Գվարդիոլան չի ընդգրկվել մրցաշրջանի լավագույն մարզիչի թեկնածուների քարյակում Պրեմիեր լիգա։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը անթույլատրելի է համարում հանդիսականների ներկայությամբ մարզական միջոցառումների անցկացումը։ Օգոստոսի 8-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, կանխատեսում են օդերևութաբանները։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։